Հավատում եք, որ Փաշինյանն ունի Թրամփի WhatsApp-ի համարը։ Օ, դժվար։ Չգիտեմ։ Ինչ չգիտեմ։ Թրամփին WhatsApp ունի, որ դա համարն ունենա։ Ես եմ։ Չէ, չհամոզված եմ, չգիտեմ, չեմ կարող ասել, ոչինչ չեմ կարող ասել։ Ուզում եմ իմանամ WhatsApp-ի համար ինչ կապ ունի։ Բայց հավատում եք, որ ունի։ Դե կարա լինի, բայց вообще քաղաքային հեռախոսներով են խոսում, չեմ կարծում, որ ինչ-որ բան։ Կարելի է, այո, հաստատ։ Չէ։ Չեմ կարող ասել, ներողություն։ Թրամփը հաստատ չունի բանի Նիկոլի։ Բայց չեմ անում։ Իսկ Նիկոլ Փաշինյանը ունի, ըստ ձեզ։ Իրան պիտի հարցնեք, ես ինչ իմանամ։ Կարծիքով։ Հավատում եք, որ ունի։ Անակնկալ հարց եք տալիս, ինչ իմանամ ունի թե չէ։ Կամ ունի, կամ չունի։ Չգիտեմ, ճիշտ ասեմ։ Չեմ կարող ասեմ, չեմ կարող ասեմ։ Իսկ ինչ եք կարծում, Թրամփը օգտագործում է WhatsApp հավելվածը։ Էդի քաղաքականությունը խաղ է, էլի։ Բոլորը կարծիքներ են արտահայտում, բայց կարծիքները պիտի չլսեն։ Ուղղակի ասենք այն է, որ ասենք միշտ ասենք քաղաքականություն ունեցա, որ ասենք պիտի նայես։ Իմ կարծիքով լավ է լինելու։ Հայաստանում է շատ լավ է լինելու, որովհետև բոլորն էլ խաղի մեջ են։ Կան պետություններ այսօրվա վիճակով, որ ասենք շախմատ որ խաղում են, ամեն քայլ ունի իր բան, էլի, փակագծեր չեն բացում, բայց ամեն քայլ ունի իր նպատակը։ Հայաստանի համար շատ լավ է լինելու։ Չէ։ Չգիտեմ։ Իրանք փոխանակվում են, հա, բայց այդ ինչ հարց է, չգիտեմ, իսկականից անկեղծ։ Պետք է ունենար։ Դե օրինակ Արման Բաբաջանյանը հպարտացել է, որ Փաշինյանն ունի WhatsApp-ի համարը։ Եթե անգամ ունենա, դա հպարտանալու բան չի, օրինակի համար։ Հիմա նույն հաջողությամբ ոնց որ ամերիկացիները հպարտանան, որ Տրամպը ունի Նիկոլ Փաշինյանի հեռախոսի համարը։ Չգիտեմ, մի քիչ անլուրջ է էլի այդ բաների վրա, նամանավանդ այդ մակարդակում, ասենք նման բաներ ինչ որ խոսալը, շահարկելը, չգիտեմ։ Իսկ ինչ եք կարծում, Թրամփը օգտագործում է WhatsApp։ Չգիտեմ։ Ես իր համարը չունեմ համենայն դեպս։ Չգիտեմ։ Անկեղծ։ Բայց իսկականից ծիծաղելի է, էլի, որ կներեք, նու ամենայն հարգանքով բոլորին, ես ոչ մեկին չեմ ուզում վիրավորեմ, բայց Արման Բաբաջանյանը, եթե չեմ սխալվում, ինչ քաղաքական գործիչ է, չէ՞։ Արդյոք ճիշտ ընդհանրապես նման թեմաներով խոսալ, WhatsApp-ի համար ունի, Viber ունի, չգիտեմ ինչ ունի, ասենք, ну, այդ ինչ թեմա է, էլի, իմաստ է, էլի, այդ, ну, пустословие это называется, էլի, ինչ է դա, էլի, ասենք, չգիտեմ, даже, որ ձեզ էլ այնքան են գժվացնում, որ հիմա դուք էլ ձեր աշխատանք լիազորությունների իրականացման շրջանակում պարտականությունների մարդկանց հարցնում եք, ասում եք, բան, կանգնած իրար հետ ծիծաղում ենք դրա վրա, այդ ամեն ինչը խոսակցությունների վրա։ Ну, глупость это, էլի։